Ուզուլտո եզի դաղուպուլի կարտվելի գոգոնաս թամթալի բարտելիանի սոջախի մեծ հիտովեպց ռոմոց տարդիցլի շեմդեք բրեիվիկ սաշելի գաղխանգ զլուդեպա, նորվեգի ուլմա մարդպսաջուլ է բամք ունզուլտո եսադա կալակոսլոշի տերակտեպիս Բրևիկիսպիս մի եսաջան սավունդավան բատիմրով, մագրամ ռատգանած իկ հարարսեղուս կանոնի ասետի, դա ուզերթի ծելիարս ումաղլես կանոնի, ուզերթի ծելիարիս ումաղլես կանոնիս, մեծ էր մի ուսի են, ամիտով, բրոգոր չանց մագաց, մի ուս այ